շատ կուզենայինք այսօր Շուշանիկը եւ մեր ամբողջ անձնակազմը հենց հիմա հայտնվենք այս ֆանտաստիկ համերգի, բայց ցավոք դեռ ոչ, տեսնենք այս տարի ինչ համերգներ են սպասվում։ Դեռ եթեր ունենք 2 ժամից ավելի։ Տեսնենք այս տարի ինչ համերգներ կլինեն մեզ մոտ Հայաստանում, ես անամբեր սպասում եմ System of a Down-ի համերգին, որովհետեւ եթե հիշում եք նախորդ տարի Սերժ Թանկյանը խոստացել էր, որ այս տարի լինելու է համերգ Երևանում եւ հուսանք, որ այդ համերգը կրկին կլինի Հանրապետության հրապարակում եւ կհիշենք 15 թվի համերգը, որը կրկին շատ լավն էր, բայց դեռ անձրև չի գա։ Շատ հնարավոր է, բայց դեռ օֆիցիալ ոչ մի նորություն չկա այդ մասին, նույնիսկ կայքում դեռ չկա, չնայած որ համերգային տուրը նրանց սկսվել է։ Հուսանք, որ չեն մոռացել իրենց խոստման մասին մեր հայրենակիցները։ Բարի լույս եւս մեկ անգամ։ Առավոտ է, մարտի 2-ն է, մենք արդեն խոսել ենք այսօրվա այդ կապված իրադարձություններից ու նաեւ նշել ենք, որ 1992 թվականի մարտի 2-ին Հայաստանն անդամակցել է Միացյալ Ազգերի կազմակերպությանը։ Այդ առումով այսօր հիշարժան օր է։ Նույն թվականի դեկտեմբերին Երևանում հիմնվել է ՄԱԿ-ի գրասենյակը։ Այդ ժամանակվանից էլ Հայաստանը ստորագրել վավերացրել է միջազգային մի շարք պայմանագրեր։ Շատ հարցեր ունենք այս թեմայի վերաբերյալ մեր հյուրերին, բայց նախ առաջարկում ենք ամբողջացնենք մեր տեղեկությունները ու հասկանանք, երբ ստեղծվեց ՄԱԿ-ը, ինչ գաղափարների շուրջ, ինչ նպատակներով եւ այլն։ 1947 թվականից հոկտեմբերի 24-ին աշխարհը նշում է միավորված ազգերի կազմակերպության օրը։ Սակայն կազմակերպության ստեղծման պատմությունն ավելի խոր արմատներ ունի։ Դեռևս 1941 թվականին, երբ երկրորդ աշխարհամարտը բուռն ընթացքի մեջ էր, Ատլանտյան օվկիանոսում նավի մեջ ԱՄՆ նախագահ Ֆրանկլին Ռուզվելտն ու Մեծ Բրիտանիայի վարչապետ Ուինսթոն Չերչիլը քննարկում էին պատերազմի չարիքն ու հետպատերազմյան շրջանում աշխարհի զարգացման հնարավոր ուղիները։ Շուտով նրանց միացավ ԽՍՀՄ, հետո եւս 26 պետություն ու Մոսկվայում ստորագրվեց Միավորված ազգերի կազմակերպության առաջին պաշտոնական փաստաթուղթը։ Պատերազմից հետո, սակայն ամեն բան այսքան համերաշխ չէր։ Միացյալ Նահանգներում իշխանության եկավ նախագահ Տրումանը, որը դեմ էր Խորհրդային Միության վարած քաղաքականությանն ու ցանկանում էր ամեն բան անել, որպեսզի ԽՍՀՄ-ին զրկի հիմնադիր պետության ու վետոյի իրավունքից։ Այնուամենայնիվ ԽՍՀՄ-ը իր տեղը հիմնադիր պետությունների շարքում ամրապնդեց։ Հաջորդ խնդիրը ՄԱԿ-ի գլխավոր գրասենյակի գտնվելու վայրի հետ էր կապված։ Ասում են, անձամբ Ստալինն է հոգացել, որ գրասենյակը ոչ թե Եվրոպայում գտնվի, այլ Միացյալ Նահանգներում, այդպես նա հույս ուներ ՄԱԿ-ի միջոցով ճնշումներ գործադրել նաև Վաշինգտոնի վրա։ Նյու Յորքում գտնվող շենքը նվեր էր Ռոքֆելլեր ընտանիքի կողմից։ Ամեն տարի սեպտեմբերի վերջին սկսվում է ՄԱԿ-ի նստաշրջանը, հավաքվում են տերությունների ղեկավարներն ու դեսպաններն ու խոսում են իրենց երկրների խնդիրներից։ Ֆիդել Կաստրոն ռեկորդակիր է։ ՄԱԿ-ի ամբիոնից նրա ելույթը տևել է ուղիղ 4 ժամ 29 րոպե։ Դե իսկ Մուամար Քադաֆիին հաջողվել է ուշագնացության հասցնել թարգմանչին։ Նիկիտա Խրյուշովի կոշիկի հայտնի պատմությունն այդպես էլ մութ մնաց։ ՄԱԿ-ի դահլիճում ներկաներն այդպես էլ չհասկացան, թե ինչպես հակախորհրդային հայտարարությունների դեմ բոյկոտող առաջնորդի ձեռքին հայտնվեց նրա կոշիկը, որով հարվածում էր սեղանին։ Այդ թեմայով բոլոր արձանագրություններն անհետացել են։ Սկանդալներն ու կուրիոզ պատմություններն անսպառ են։ Հիմնադրման պահին ՄԱԿ-ն ուներ 51 անդամ պետություն, այսօր դրանց թիվը հասել է 193-ի։ Եվ ինչպես հիշում եք, խոստացել ենք, որ այսօր շատ հարգարժան հյուր ենք ունենալու ՄԱԿ-ից, մեծ սիրով պետք է ողջունենք ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի մշտական ներկայացուցիչ Շոմբի Շարփին եւ թարգմանիչ Վլադիմիր Տեր-Ղազարյանին։ Բարի լույս, good morning։ Բարեզես, շնորհակալ եմ հրավերի համար։ Բարի գալուստ հանրային հեռուստաընկերություն եւ առաջին ալիքի տաղավար։ Նշում ենք այն օրը, երբ Հայաստանը սկսեց անդամակցել ՄԱԿ-ին։ Ինչպես դա տեղի ունեցավ եւ որն էր դրա անհրաժեշտությունը 1992 թվականն էր։
Sure. Well, thank you again very much. And absolutely, 28 years ago today, the Armenian flag was hoisted at the United Nations in New York. And I think this was part of a dramatic change in the world. A lot of the former Soviet states were joining the UN at that point in time. Իհարկե, շատ շնորհակալություն հրավերի համար, իսկապես 28 տարի առաջ Հայաստանի Հանրապետության դրոշը բարձրացվեց Նյու Յորքում ՄԱԿ-ի գրասենյակում եւ իդեպ սա բավականին ակտիվ ժամանակաշրջան էր ամբողջ աշխարհի համար, որովհետեւ խորհրդային միությունը նոր էր փլուզվել, հետ խորհրդային բազմաթիվ երկրներ դառնում էին ՄԱԿ-ի անդամ եւ միջազգային համայնքի մաս. And I think there's really been a lot to celebrate over the last 28 years, both in terms of Armenia in the UN, the achievements that Armenia has helped to move forward through the international structures, and the UN in Armenia, the support that we have helped, we've provided working with government and with civil society. Կարծում եմ իսկապես տոնելու շատ բան ունեցել ենք այս 28 տարիների ընթացքում, մասնավորապես Հայաստանն անդամակցելով Միացյալ Ազգերի կազմակերպությանը հնարավորություն է ունեցել միջազգային համայնքում իր աշխատանքը ցույց տալ, առաջ գնալ ինչ-որ գործընթացներով, ինչ-որ համաձայնագրեր ստորագրել եւ միաժամանակ տոնելու շատ բան ունենք կապված Միացյալ Ազգերի կազմակերպության հայաստանյան գրասենյակի կողմից իրականացված ծրագրերի եւ ունեցած ձեռքբերումների կապակցությամբ։ Եթե չեմ սխալվում, ՄԱԿ-ի անդամակցում են 193 պետություններ, հնարավոր է այս թիվն աճի առաջիկայում։ It's certainly possible. Իհարկե հնարավոր։ Definitely, it's always impossible to predict exactly, but if I were to guess, potentially the next member state could be Palestine if the agreement, peace agreement, the deal is achieved in the near future. Անհնարին է իհարկե կանխատեսել փոփոխությունները, որ կարող են տեղի ունենալ, բայց եթե թույլ տանք գուշակել, ապա հնարավոր է, որ հաջորդ անդամը կլինի Պաղեստինը, մասնավորապես հաշվի առնելով ապագայում սպասվող փոփոխությունները։ But there are other possibilities too. Բայց կան նաև այլ հնարավոր տեխնացուներ։ Վերադառնանք Հայաստան։ Խոսեցիք, որ շատ բան ունենք տոնելու, հա, շատ բան է արվել այս 28 տարիների ընթացքում։ Ինչ կառանձնացնենք։ Well, I think perhaps I could start then with Armenia in the UN and talk about just briefly some of the important achievements and the role that the UN that Armenia plays in the UN now currently, especially through the leadership of the Ministry of Foreign Affairs. Այդ դեպքում եթե թույլ կտաք վերադառնանք Հայաստանը ՄԱԿ-ում հատվածին մեր քննարկման, մասնավորապես ընդգծելով այն ձեռքբերումները, որ Հայաստանն ունեցել է Միացյալ Ազգերի կազմակերպության անդամ որպես եւ հաշվի առնելով նաեւ այս պայն նախագահությունը արտաքին գործերի նախարարության կողմից. So Armenia has definitely been one of the real leaders in terms of promoting the Convention on Prevention and Punishment of the Crime of Genocide. And it was the Armenian government's initiative to create the International Day of Prevention and Punishment of the Crime of Genocide on December 9th. Վստահաբար կարող եմ ասել, որ բոլոր միջազգային կոնվենցիաներից Հայաստանի Հանրապետությունը առաջինն է եղել ամբողջ աշխարհում ցեղասպանության դեմ պայքարի միջազգային կոնվենցիայի իրականացման իրագործման տեսանկյունից Հայաստանի Հանրապետության կողմից առաջ է քաշվել այն առաջարկությունը, որ ստեղծվի հատուկ հանձնաժողով այս ուղղությամբ. And now currently Armenia is chairing the Global Commission on the Status of Women, which is the leading international mechanism for promoting gender equality. Եվ այս պայն Հայաստանն էլ առաջնորդում է կանանց հավասարության հանձնաժողովում եւ սա կարելի ասել այն առաջին ու ամենակարևոր մարմինն է ամբողջ աշխարհում կանանց հնարավորությունների զարգացման իրավունքների պաշտպանության տեսանկյունից. And I just should add, Armenia was just actually admitted to join the Human Rights Council of the UN as well, and so has become very active there. Պետք է նշեմ նաև, որ վերջերս Հայաստանը նաև հայտ է ներկայացրել մարդու իրավունքների պաշտպանության խորհրդում մասնակցության եւ այդտեղ նույնպես բավականին ակտիվ է եղել։ Ով կամ ովքեր են ստեղծում ՄԱԿ-ին անդամակցված երկրների վերաբերող զարգացման կանոնները եւ արդյոք դրանք հիմնվում են արդեն իսկ հաջողված փորձերի վրա։ Sure, absolutely. Basically, the rules, the conventions, the international agreements at the UN are essentially at the initiative of member states. So it is true democracy in that.
բոլոր կանոնները, կոնվենցիաները, համաձայնագրերը, դրանք բոլորը ՄԱԿ-ի անդամ երկրների նախաձեռնությամբ են առաջ բերվում։ Հետևաբար այս տեսանկյունից անդամ երկրների շրջանում կարելի ասել ժողովրդավարություն է։ And I'd say that's really the beauty of the process. It's not easy, it's very difficult. But at the end of the day, when you get all different member states signing up to some basic universal concepts and conventions around human rights, about dignity and value and these sorts of things, at the end of the day, you have the kind of the confluence of the world's cultures, of the world's traditions coming to an agreement on something that is seen as universally important. Այսինքն գեղեցկությունը ամբողջ գործընթացի կայանում է գործընթացի բարդության մեջ առաջին հերթին եւ այսքան շատ երկրներ միաժամանակ կարողանում են համատեղել ուժերը եւ համաձայնության գալ ինչ որ ընդհանուր արժեքների, արժանապատվության կամ որևէ այլ նման բարձր արժեքների ուղղությամբ սա միաժամանակ այսպես ասած մեկ ընդհանուր հոսքի մեջ են հայտնվում եւ կարողանում են ստորագրել ինչ որ մի փաստաթուղթ, որը հետո դառնում է համընդհանուր բոլորի համար. So we get the Universal Declaration of Human Rights, we get the Convention on the Rights of the Child, elimination of discrimination. Համընդհանուր հռչակագիրը, երեխաների իրավունքների պաշտպանության մասին, կոնվենցիան, խտրականության դեմ պայքարի կամ խտրականության բոլոր ձևերի վերացման. Or framework convention on climate change, all of these very important international agreements. Կլիմայի փոփոխության մասին շրջանակային համաձայնագրեր, բոլորը շատ կարևոր միջազգային համաձայնագրեր են. Պարոն Շարփ, վերադառնանք մեր օրեր, մի քիչ պատմությունից խոսեցինք եւ ելնելով նոր իրականությունից, նոր մարտահրավերներից այս պահին որ ուղղություններով է համագործակցում Հայաստանը եւ ՄԱԿ-ը. Sure. Well, we have the UN system here comprises, we have 12 resident UN agencies, and we also, with 300 staff here on the ground, and we also avail ourselves of non-resident agencies, headquarters, regional agencies that aren't present. 300 աշխատող ունի ՄԱԿ-ի գրասենյակը Հայաստանում, 12 հիմնական ներկայացուցչություն, մշտական ներկայացուցչություն կա, մենք իհարկե օգտվում ենք նաև ոչ Հայաստանում ռեզիդենտ հանդիսացող ներկայացուցչությունից ու գրասենյակներից, գլխավոր գրասենյակի ծառայությունից եւ այլն. And we support government and communities to achieve the sustainable development goals. Առաջին հերթին աջակցում ենք կառավարությանը եւ համայնքներին իրականացնելու կայուն զարգացման նպատակները. We support national priorities, national plans around inclusive economic growth, sustainable economic growth. Ունենք ազգային նախաձեռնություններ, ուղղություններ, որոնցով Հայաստանի Հանրապետությանն աջակցում ենք, ներառական տնտեսական աճ, տնտեսական զարգացում. Supporting human capital development, education, health, again, gender equality and women empowerment. Մարդկային կապիտալի զարգացում, կրթություն, առողջապահություն, գենդերային հավասարություն, կանանց լիազորում, կանանց կարողությունների զարգացում. Supporting democratic strengthening, human rights, transparency, accountability of government. Ժողովրդավարության ուղղությամբ աջակցության ծրագրեր ունենք, այսինքն մարդու իրավունքների պաշտպանություն, հաշվետվողականություն, թափանցիկություն, կառավարության գործունեությունը. And protecting natural capital, the environment and building resilience to potential disasters. Եվ իհարկե բնական կապիտալի, բնապահպանության ապահովում, այսինքն շրջակա միջավայր, բնական ռեսուրսներ, տոկունություն կամ դիմացկունություն կլիմայի փոփոխության հետ կապված երևույթների նկատմամբ. So we just very quickly we've helped working with partners reduce stunting due to malnutrition by 50%. Մենք թերաճության կապակցությամբ աշխատանք իրականացրել ենք 50. Yes. 50%-ով կարողացել ենք երեխաների շրջանում թերաճությունը նվազեցնել. Yeah, helped reduce mother mortality and child mortality by 60 and 50%. Մայրական մահացության եւ նորածինների մահացության շրջանում աշխատանքի իրականացմանը այսինքն նվազեցրել ենք եւ մայրական մահացության եւ երեխաների մահացության, նորածին երեխաների մահացության տոկոսները 15-16%-ով համապատասխանաբար. We've helped strengthen border control, build border crossing points and strengthen management of border control, and we've helped implement the elections
to make sure that elections are transparent and accountable. Սահմանային վերահսկողության ուղղությամբ աշխատանքները իրականացված վերանորոգված են Հայաստանի, Վրաստանի սահմանային անցակետերը եւ միաժամանակ նաեւ աջակցություն է տրամադրվել ընտրությունների գործընթացում կազմակերպչական աշխատանքի մասով։ Ես էլ առաջարկում եմ վերադառնանք այն օրեր, երբ որ Հայաստանը նոր սկսեց անդամակցել ՄԱԿ-ին, ինչ ընդհանուր առմամբ ինչ դրվեց Հայաստանի առջև, ինչ պահանջներ դրվեցին Հայաստանի առջև այդ օրերին։ Well, I think obviously all Armenians understand the challenges that the country faced in the 90s, in the early 90s, especially. I mean, it was an incredibly difficult time. And it was an exciting time of change here in Armenia as a new country, an ancient nation, but a new country, with lots of challenges, economic challenges, energy challenges, conflict. Դե կարծում եմ բոլորը շատ լավ հիշում են թե ինչպիսի ծանր իրավիճակում էր Հայաստանը գտնվում 90-ականների սկզբում, ինչ մարտահրավերներ կային կապված ոչ միայն Միացյալ Ազգերի կազմակերպության կողմից դրված առաջադրանքների ու պահանջների, այլև ընդհանրապես խոսքը վերաբերում է էներգետիկ ճգնաժամին, տնտեսական ճգնաժամին, պատերազմական իրավիճակին։ But I would say the top priority when we first opened the program here in Armenia was actually to help support refugees. Բայց conflict. Օրակարգում առաջին հարցը այն պայից երբ գրասենյակը Հայաստանում բացվեց, դա փախստականների աջակցության տրամադրումներ, որոնք որ հակամարտության հետևանքով հայտնվել էին Հայաստանում։ Hundreds of thousands of refugees coming from Azerbaijan, so we helped support them, helped to integrate, provide immediate support, and from that basis then we developed a holistic program across all of the sectors that I mentioned. 100,000-ավոր փախստականներ, որ Ադրբեջանից եկել էին Հայաստան, նրանց աջակցության տրամադրման ուղղությամբ էր Միացյալ Ազգերի կազմակերպությունը առաջին հերթին աշխատում եւ իհարկե հետո այդ տրամադրած ծրագրերի հիման վրա էլ ստեղծվեցին մնացած բոլոր այն ծրագրերը, որոնցով մենք հիմա աշխատում ենք։ Եվ հիմա ամբողջ աշխարհը խոսում է հայտնի վիրուսի մասին, որի անունը չենք տալիս, որ հեռու պահենք։ Այս առումով ինչ ունենք անելու իրար հետ։ Yes, so COVID-19, coronavirus, absolutely. I think everybody in the world is sort of becoming self-proclaimed experts on the situation. Դե COVID-19 կորոնավիրուսը կամ թագավարակը, եթե կարող ենք հայերեն այդպես ասել, Թագավարակ։ այսօր բոլորը։ Շատ հաճելի է ընչեղությունի թագավարակ։ Oh, is it? Okay. Crown virus. Okay. Կարծես թե բոլորը ինքնահռչակված փորձագետներ են դառնում այսօր ամբողջ աշխարհում։ But here it's very, I mean, I'm pleased to say that we are working very closely, especially World Health Organization, one of our agencies, is working very closely with government, Ministry of Health and other government authorities. Շատ կարևոր է նշել, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այսօր սերտորեն համագործակցում է կառավարության եւ հարակից պատասխանատու բոլոր պետական կառույցների հետ Հայաստանում։ We've helped to bring in testing kits, to bring in medical materials for health professionals. We're helping to do assessments of laboratories, of hospitals. We have a team in the country right now as well providing this support. Մենք աջակցել ենք առաջին հերթին Հայաստանի Հանրապետությանը բոլոր անհրաժեշտ միջոցների բուժման, ինչպես նաև կանխարգելման միջոցների տրամադրման մասով Հայաստանը ներկրվել անհրաժեշտ ստուգման փաթեթներ, արագ ստուգման էքսպրես տեստ կոչվող փաթեթները հիվանդանոցներին, պոլիկլինիկաներին է աջակցություն տրամադրվում ընդհանրապես առողջապահական համակարգին։ But I think we absolutely concur with you can see very similar statements from the Director General of World Health Organization, Dr. Tedros, and Minister of Health here, Torasyan, which we very much believe it's our understanding that the worst thing at this point is there's no need to panic. It's just to take evidence-based approaches to isolate and contain the situation, and that actually this sort of irrational fear is probably the most dangerous because it leads to the wrong kinds of behaviors. Մենք վստահաբար երկրորդում ենք այն հայտարարությունները, որոնք որ արվել են համապատասխանաբար Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Թորոսյանի կողմից, ինչպես նաև ԱՀԿ-ի գլխավոր տնօրենի կողմից, Տեդրոսի կողմից, այն մասին, որ պետք չէ մատնվել խոճապի, բոլոր անհրաժեշտ միջոցառումները ձեռնարկված են եւ ոչ ռացիոնալ, ոչ ողջամիտ վախերը չպետք է տիրեն հասարակության
մտքում այս պահին անհրաժեշտ է հետևել բոլոր այն ուղղություններին, որ տրվում են այս ուղղությամբ եւ լինել զգույշ։ So most importantly, practice really good hygiene, washing hands frequently. Դա ասելով նկատի ունենք հիգիենան առաջին հերթին, հաճախ լվացեք ձեռքերը։ The mask really isn't useful for healthy people. It's only for people who are sick. Եվս մեկ անգամ նշենք, որ դիմակները առողջ մարդու համար օգտակար չեն, նրանք կարող են օգնել միայն այն դեպքում, երբ մարդը արդեն վարակված է հիվանդությամբ, որպեսզի այդ հիվանդությունը չտարածի, այդ դեպքում դիմակը կարող է օգտակար լինել։ And anybody who is sick or has a temperature or a fever absolutely, should stay home and monitor the situation. Եթե հիվանդ եք, հիվանդության ախտանիշները արդեն կան, տաքություն ունեք, հազում եք եւ այլն, մնացեք տանը կամ գնացեք ծաղկաձոր, օձոթու ծաղկաձոր։ Well, that's the ultimately at that point. But I would say that the assessment of our experts, WHO experts, is that the ministry and the authorities have sufficient capacity, infrastructure, and the skills and the ability to keep this situation contained. ԱՀԿ-ի գնահատականն այն է մեր եւ ԱՀԿ-ի, որ նախարարությունը, կառավարությունը ունեն անհրաժեշտ միջոցները հիվանդությունը մեկուսացնելու, պարփակելու համար։ Yeah. So I mean, nobody can predict, but we have no reason to believe that this is a situation that will reach sort of the scale. Կանխագուշակել ոչ ոք չի կարող, թե ինչպես կզարգանա ընթացքը, համենայն դեպս գնահատել կարող ենք այս պահին, որ բոլոր անհրաժեշտ միջոցները կառավարությունը եւ նախարարությունը ունեն իրականացնելու համար։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք սարավոտ մեր տաղավար։ Thank you very much. Եվ իհարկե շնորհավորում ենք բոլորիս, հիշեցնեմ, որ 1992 թվականի մարտի 2-ին Հայաստանը սկսել է անդամակցել ՄԱԿ-ին եւ մեր տաղավարում էր Շոմբի Շարփը ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի մշտական ներկայացուցիչ եւ թարգմանիչ Վլադիմիր Տեր-Ղազարյանը։ Շարունակում ենք եթերը։